քեզ սա 2020 թվականի իմ ամենահաջողված վիդեոն է։ Օրը սկսվեց բոլորերի պես, սակայն մի փոքր տխուր, քանի որ վերջացել էր վիդեոներից մտքերը, այնքան անհանգիստ էի, որ տեղս չէի գտնում, քանի որ պատկերացնում էի, որ 100 հազարավոր մարդիկ սպասում են վիդեոներից։ Որոշեցի ժամանակը ճշգրտորեն ծախսել եւ պարկելու փոխարեն վերցնել համակարգիչս եւ գրել վիդեոների թեմաներ։ Ամեն ինչ շատ լավ էր ընթանում, սակայն մի միտք ինձ անընդհատ տանջում էր, եւ ամեն անգամ ինձ թվում էր, որ անիմաստ եւ չպետքական բաներ եմ գրում։ Եվ այդ պահի սկսեցի ամբողջ գրածս ջնջել եւ հեռացնել համակարգչի միջից, քանի որ անիմաստ էի համարում այդ ամենը։ Վարկյան առ վարկյան ավելի ու ավելի էի նյարդայնանում, որ մտքերս վերջացել են եւ չէի կարողանում հանգիստ նստել տեղս։ Նյարդայնանալուց վարկյաններ անց մի հրաշալի միտք ծագեց մոտս, որոշեցի ժամանակս չկորցնել եւ մի անգամից իրականացնել միտքս։ Բարձր տրամադրությամբ դուրս եկա տանից եւ շտապեցի լողավազանի մոտ։ Ինձ շատ հպարտ էի զգում, քանի որ վերջապես կարողացա ուժ գտնել իմ մեջ եւ անել ամեն ինչ, որպեսզի միտքս դառնա իրականություն։ Նաեւ հասկացա մի բան, որ այս կյանքում չկա անհնարին բան։ Եթե ունես նպատակ, ապա արա ամեն ինչ եւ ամեն գնով հասիր նպատակիդ։ Գիշ ես արա, անաս ունես դու արա, հիմա ոնց եք սենց վիդեո նկարելու, ես պետքա ջարդ եմ գլուխը թեսա նատուրի ես, արիստ էլ արա, դու իմ ձերիշ ես կարոն չունի, գլուխը խաբրգել ես, հա ոնց որ դու արդեն։ Լավ գրիկ ջան, հիմա մերսի շատ որ հարամեցի իմ այսօրվա վիդեոն, քո արածը քո դուրը եկավ, ես այդքան այսօր տանջվեմ, մտածեմ, որ մի կերպ իմ բաժանորդների համար վիդեո նկարեմ ու դու ընդամենը մի հատ հրելով հարամ անես իմ վիդեոն, շատ շնորհակալ եմ քեզ այս ամեն ինչի համար, շատ մերսի։ Մինչև եկատում փոխվեցի, արդեն նայեցի պատուհանից մութը ընկել էր, էլ չէին կարող շարունակել մեր վիդեոն։ Ինչ ասեմ, այս շաբաթ է, հա, ոնց որ իմ բաժանորդների համար վիդեո չեղավ։ Ու դու ես այս ամեն ինչի մեղավոր ու դու պետք է իրանց պատասխան տաս։ Կարաս այս ամեն ինչի տակից դուրս գաս։ Չգիտեմ, էլ այս տղայի ես ոնց խոսամ։ Չես ամաչում։ Ոնց որ երեխան ես, խի ասենք հերեցիր ինձ։ Աստված ջան, եթե այս բանին իմ ձայնը լսում ես, խնդրում եմ, ուղղակի մի դուռ իմ առջև բացիր, աղաչում եմ ուղղակի։ Բայց դու էլ լսեցիր, Դիանա լսեցիր, հələ բասեք, ոնց որ դուռն է։ Ով է։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ կարգում էլի, հուսով եմ հավանեցիք իմ վիդեոյի սկիզբը, ճիշտ ասած էս իմ ֆորմատից ընդհանրապես նենց դուրս էր, բայց որոշեցի այսօր այսպիսի մի բան անեմ ու ձեզ ուրախացնեմ, հուսով եմ այն հավանեցիք ու եթե հավանեցիք անպայման իջեք ու այս վիդեոյի տակ դրեք լայք, քանի որ ես ու Գրիգորը առավոտից չարչարվում ենք այդ սկիզբը նկարելու համար ու չգիտեմ թե որոշեցի որ ձեզ սենց անակնկալ այս անգամ անեմ, ուրեմն մի հատ նայեք այսօր մեզ ինչ ա եկել, եկեք մի հատ բացենք ու տեսնենք թե ինչ ա սրանից ներկայացնում սա, իջեք ու այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, եկեք հավաքենք այս վիդեոյի տակ 25,000 լայք, ես հավատում եմ, որ դուք կարող եք անել դա։ Դե ինչ, եկեք անցնենք մեր այսօրվա վիդեոին, ուրեմն եկեք տեսնենք թե ինչ է այսօր մեզ եկել, կարող է հետաքրքիր բան է։ Եվ ինչ է սա։ Եկեք
մի հատ վրան կախենք ինչ ա գրված, վրան գրված է լյումիստիկ։ Ու վրան մարդիկ են, որոնց վրա կա ցեպեր, ակնոցներ, բրասլետներ, ինչ-որ sense բաներ։ Եկեք մի հատ բացենք ու տեսնենք թե ընդհանրապես ինչ է սա իրենից ներկայացնում եւ ինչ կարող ենք անել սրա հետ։ Ուզում եմ ասել, որ այսօր մնացեք մինչև վերջ ինձ հետ, քանի որ այս վիդեոն տարբերվող է լինելու եւ ձեզ զարմացնելու է հարգելի բաժանորդներ։ Եթե այս վիդեոն հավաքի շատ դիտումներ, շատ լայքեր, ապա ես նմանատիպ վիդեոներ էլի կնկարեմ։ Դե ինչ եկեք անցնենք մեր վիդեոին, բացենք եւ տեսնենք թե ինչ է սա իրենից ընդհանրապես ներկայացնում։ Գնացինք։ Ու հիշեցի թե սա ինչ է իրանից ներկայացնում։ Ուրեմն վերցնում ես ու սենց ջարդում ես իրան ու ինքը մթության մեջ լուսավորում է։ Գիտես ինչ եմ մտածում Գրիգոր։ Առաջարկում եմ սենց բոլորը միակ ջարդենք ու լցնենք բասեյնի մեջ, ինչ կասես։ Համաձայն ես, հա, ոնց տեսնում եմ։ Իսումա շատ լավ առաջարկ եմ ես այս բանին անում մեր օպերատորին, բայց սկզբում մի երկու հատ փորձեր կանենք սրանցով, տեսնենք ընդհանրապես ինչ է իրանից ներկայացնում, հետո կլցնենք լողավազանի մեջ ու կարելի է գիտես նաև ինչ անել, փորձություններ լողավազանում սրանցով։ Ես օրինակ հասկացա, բայց ինձ թվում է դուք դեռ չեք հասկացել, բայց գիտեք որ դեպքում կհասկանաք, երբ որ մնաք ու նայեք այս վիդեոն մինչև վերջ, այսօր մեզ սպասում է հրաշալի վիդեո։ Դե ինչ եկեք մի հատ հավեսով սեն շրջենք սեղանի վրա ու տեսնենք ընդհանրապես քանի հատ կա սրա մեջ ու զրա որոշենք թե ինչ կարելի անել սրանցով։ Գնացինք։ Հարգելիներ, ձեզ համար նկարում ենք նոր վիդեո ու ասեմ որ հրաշալի վիդեո է լինելու ու ինձ թվում է սա 2020 թվականի իմ ալիքի ամենավորակող ու ամենահաջողված վիդեոն է լինելու, այնպես որ սպասեք շատ շուտով։ Ինչպես ինքներդ տեսաք, հենց նոր իմ Instagram-ում գցեցի story եւ ասացի որ սպասում է նոր վիդեո։ Եթե ցանկանում եք առաջին իմանալ որ նոր վիդեո է սպասում, ապա բոլորդ բաժանորդագրվեք իմ Instagram-ին, որպեսզի տեղեկացված լինեք հետագա նորություններից։ Դե իսկ հիմա եկեք անցնենք մեր բում վիդեոին։ Գնացինք։ Ինչպես տեսնում եք, ֆոսֆորները արդեն գտնվում են իմ ձեռքում եւ առաջարկում եմ վերցնեմ մի հատը եւ կոտրենք։ Գնացինք, բայց եկեք գիտեք ոնց կոտրենք։ Այս լույսերը եկեք մի հատ անջատենք, որպեսզի ավելի գեղեցիկ ստացվի։ Գնացինք։ Հիմա առաջինը կոտրենք միասին։ Գնացինք։ Օրո, ես սիրուն է։ Ես ոչ ճիշտ ասեմ Հայաստանում սրանցից ունեցել եմ, բայց սենց մեծ չէ, փոքր ուղակի թևնոց։ Սիրուն է։ Սա պատկերացնում եմ լողավազանի մեջ ինչ սիրուն կլինի։ Ուրեմն հիմա ուշադրություն ժողովուրդ, վերցնում եմ այս ամբողջը, մի քանի հատ վառված կա։ Մի անգամից կոտրեմ բոլորը միասին, ինձ թվում է սենց ավելի հետաքրքիր կլինի ու ավելի լուսավոր։ Գնացինք։ 1 2 3 Օրո։ Հուսով եմ նկարեց մեր օպերատորը։ Օրո։ Ինչ ավես է ջարդել է։ Հələ մի հատ ստեղ նայեք, ժողովուրդ, այս ինչ հրաշք է։ Ես չէի պատկերացնում, որ ինքը սենց սիրուն է լինելու վերջում։ Իմ դեմքը երևում է մեր օպերատորը։ Քիչ այսպես գամ երևի, թող մեր բաժանորդները ավելի լավ տեսնեն։ Իսկ թվում է այսօրվա վիդեոն ընտիր է ստացվում։ Չգիտեմ, իմ դուրը այսօրվա վիդեոն շատ է գալիս։ Անպայման իջեք ու դրեք այս վիդեոյի տակ լայք, հավաքում ենք 25000 լայք։ Դե ձեզ տեսնենք։ Ու շատ անգամներ ես արդեն համոզվել եմ այդ հարցում։ Այնպես որ եկեք բոլորով ջարդենք այդ կարմիր նշանը, ինչպես ես իմ երգում եմ ասում, բոլորով կարմիր կոճակն ենք մենք օտրել։ Դե նույնիսկ երգեցի ձեզ համար։ Իսկ հիմա հարգելի բաժանորդներ, առաջարկում եմ մի հատ հետաքրքիր բան միասին անենք սրանցով։ Ես կկերպարանափոխվեմ ու կհագնեմ սրանք ու կտեսնենք թե ինչ կստացվի վերջում։ Գնացինք։ Հարգելի բաժանորդներ, պատրաստվում ենք այդ իմ ասած անակնկալին։ Եթե բաժանորդագրված եք իմ TikTok-ին, ապա կտենայիք, որ ես այդպես բաներ շատ եմ արել։ Մի քիչ ջանջալ գործ է, բայց հուսով եմ որ կհասցնենք այսօր ամեն ինչ անել։ Ճիշտ ասած հիմա ժամը գիշերվա 11:30 է ու դեռ մենք պետքա մտնենք բասեին ու անենք մի քանի հատ challenge սրանցով։ Ճիշտ ասած չգիտեմ թե ոնց ենք հասցնելու, բայց դե մի բան կանենք։ Ուրեմն մեր անակնկալը համարյա պատրաստ է։ Մնում է ընդհանրապես լույսերը անջատել եւ այս կապիշուն այսպես բարձրացնել գլխի վրա ու դուք արդեն կտեսնեք թե ինչ է ստացվել։ Գնացինք։ Կարոնա կոմեդի Յոզալ երկիցը շեղվեցի Գնացինք 100,000 ջոկած բաժանորդ Քեզ մերսի բարի ու լավ իմ հետևորդ Կարոնա կոմեդի Թե ինչի յոզալ երկիցը շեղվեցի 100,000 ջոկած բաժանորդ Քեզ մերսի բարի ու լավ իմ հետևորդ Կարոնա կոմեդի
Հարգելի բաժանորդներ, հուսով եմ ձեզ դուր եկավ, ջոկած բաժանորդներ ջան, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Դե ինչ հարգելի բաժանորդներ, ներկապային մենք մեր լույսերով գտնում ենք լողավազանի մոտ ու ուզում եմ ասել, որ հիմա ժամը գիշերվա 12:00 է, բոլորը քինած են, բայց մենք դեռ վիդեո ենք նկարում առավոտվանից ու մինչ ջուրը նետվել է տենում եք ստեղ ինչ ունեմ։ Էսի գիտեք ինչ է իմ համար, էսի իմ բաժանորդներն են, նայեք, իմ 1 սիրելի բաժանորդն է, 2-րդ սիրելի բաժանորդն է, 3-րդ, 4-րդ, 5-րդ, բայց սրանք ապագա բաժանորդներն են ու կարող ես հենց սա լինել դու, այնպես որ իջիր կտեսնես կարմիր նշան, սեղմիր այս կարմիր նշանի վրա, որպեսզի դառնա մոխրագույն եւ լինես իմ ալիքի անդամներից մեկը։ Շատ շնորհակալ կլինեմ ես եւ հետագա վիդեոներով հաստատ հուսախաբ չեմ անի։ Այնպես որ բաժանորդագրվիր, օգնիր հասնենք միլիոնի։ Եվ ուզում եմ հենց հիմա սրանք նետել լողավազանը ու ասեմ, որ ուղղակի չենք նետել լողավազանը, մեր օպերատոր Գրիգորը ինձ տալու է 1 րոպե կամ 2 րոպե եւ ես այդ 2 րոպեների ընթացքում պետք է փորձեմ հավաքել հնարավորինս շատ սրանցից, սկսենք հերթով նետել։ Գնացինք 1 2 3 ժողովուրդ մի հատ սիրունություն ունեք, այսպես թողում ես ինքը մնում է ջրի վրա։ Չեմ կարող ակի բացել դեր սիրունությունը, ձեզ կարող է կամերայով դες լավ չերվա, բայց հեսա ամբողջովին վերջացնենք ու մի հատ sense սիրուն ձեզ ցույց կտանք։ Հարգելի բաժանորդներ, եկավ այդ պահը, որ ես վերջապես պետք է սուզվեմ այս լողավազանի մեջ ու 2 րոպեվա ընթացքում փորձեմ հավաքել այս լույսերը։ Ու ասեմ, որ այս բանի դրսում շատ ցուրտ է, չգիտեմ ես ոնց եմ դիմանալու։ Չգիտեմ ոնց է, շատ գեշ է, բայց դե էսա։ Գնացինք, գնաց։ Չգիտեմ, բայց ահագին հավաքել եմ արդեն, շարունակում եմ։ Ասեմ, որ շատ խորքի է, նայեք ես սրանք դեմ ստեղ վերջում կհաշվի։ Օհ, 45 վայրկյան մնաց, արագացեք։ Էսա, վերջինն է։ Վերջացրեցի, հա։ Դավայ։ Վերջ։ 21-20 վայրկյանը մնացել է։ Ժողովուրդ ես արեցի սա, հարգելի բաժանորդներ, ոնց գցել է լողավազանը, տենց էլ ընդամենը 1 ու չգիտեմ քանի րոպեում հավաքեցի, բայց 2 րոպե չի տևել հաստատ։ Կարելի ասել ես հաղթարեցի այս չելենջը, շատ դժվար օր էր ինձ համար այսօր, քանի որ մենք շատ ենք աշխատել այս վիդեոյի վրա ու հուսով եմ, որ այն ձեզ դուր եկավ։ Վիդեոն շատ հաճելի ձևով հասցրեցինք իր ավարտին, հուսով եմ, որ այն բոլորի դուր եկավ։ Այնպես որ բաժանորդագրվեք իմ YouTube ալիքին, եթե ցանկանում եք հետագա վիդեոները բաշխի թողնել, բաժանորդագրվեք իմ Instagram-ին, նաև մեր օպերատորի Instagram-ին, այստեղ կթողեմ։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը, լավ մնացեք հարգելի բաժանորդներ։ Կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։ Շնորհակալ եմ ձեր թանկ ժամանակի համար, որ տրամադրեցիք սիրով դուք ինձ համար։